Բարև ձեզ, հարգելի ունկնդիրներ։ Այսօր ես ուզում եմ ձեզ տալ հանելուկ։ Այստեղ դրել եմ 6 նկարներ։ Գրեք, գտեք, թե ովքեր են այդ պատկերի մեջ նկարված։ Համարները կան, գրեք համար 1, այս մարդն է, համար 2, սա է։ Նայեք և գուշակեք։ Հանելուկ։ Միշտ չէ, որ պետք է լուրջ բաների մասին խոսենք։ Այսօր որոշեցի մի քիչ կատակել, որովհետև հանկարծ հիշեցի և նմանեցրի այս մարդկանց տեսքը։ Հիշեցի մեկին նմանեցրի, օրինակ հիմա, որ տեսնում եք համար 1-ը, նմանեցրի, որ դա նման է, գլուխը նման է չեչոտ եմիշի, մելոնի, and և գիտեք ինչն է զարմանալի, ամենակլոր գլուխը աշխարհի երևի իրենն է, չգիտեմ ինչու է այդպես պատկերված նկարում, նկարում է այդպես դուրս գալիս, թե իրոք այդպես է, զարմանալի մի բան։ Մյուսն էլ նման է եղնիկի, համար երկրորդը, և որովհետև ունի այդպես քառակուսատիպի գծագրություն երևի, չգիտեմ, որևիցե դեմքի մի մաս, եթե նմանեցնում եմ, որպեսզի չնեղանան, այս փոքրիկ եղնիկի խաղալիքն էլ նվեր։ Այս մարդուն էլ նմանեցնում եմ սոխի փայլուն կճեպին, որովհետև իր դեմքը այդպես է ինձ հիշեցնում։ Նկարին նայելիս այդ տպավորություն եմ զգում, անմիջապես դա է գալիս իմ մտքի մեջ, ինչ կարող եմ անել։ Իհարկե զվարճալի է, չգիտեմ ինչու բոլորը մրգերի ու չգիտես ինչերի են նման, բանջարեղենների, իսկ ֆիստաշկան, մեր սիրելի ֆիստաշկան, չէ, այս մարդուն նայելիս դեմքին, չգիտես ինչու պատկերացրի, որ կարծես թե կիսաբաց ֆիստաշկա եմ հիշեցնում, ինչ որ մի բան, չգիտեմ ինչն է, աչքերն է, ինչն է, որոշեք ինքներդ, նման չէ ֆիստաշկայի, թեկուզ և աչքերը, այդտեղ արդեն մի քիչ հուշեցի։ Ահա եկավ այս պոնչիկը, դոնուց, թմբլիկը, փափկասունը, Օ, ինչքան էլ շատ են սազում դոնուցի ակնոցները քեզ։ Եվ չգիտեմ ուր է նա, ինչ է անում, ինչ է զբաղվում, ունի պաշտոն, չունի պաշտոն արդեն, ով է բան հասկանում Հայաստանի ղեկավարներից։ Ամեքը մի, ահա, և եկավ այս, գիտեք, սա դդումի այդ ծալքերը որ կան, չէ՞, ծալքերը, ինչպես տեսնում եք նկարի մեջ, չգիտեմ ինչ է այս մարդուն նայելիս միշտ դեմքը դրան է ինձ հիշեցրել։ Ես կնճիռների վրա չեմ ծիծաղում, ուղղակի ինձ թվացել է, թե այսքան շատ ծալքեր կան դեմքի վրա, երկայնությամբ, ինչպես տեսնում եք, դդումի գծագրերն ունի կեղևը։ Այս մեկը չգիտեմ ով է կարգին, բայց չգիտես, այդ իր մազերի, սպիտակ մազերի վերևի մասը ինձ հիշեցնում է հավի բմբուլների, բայց տեսա, որ դեմքը ավելի շուտ նման է աքաղաղի։ Նման չէ՞։ Ասեք ինքներդ ձեր կամենտներում։ Stay tuned, nice day։